Ողջույն սիրելիներս, բարի լույս, բարի իսկ պայծառ սիրուն առավոտ բոլորիս, այսօր արդեն ամսի 19-ն է, 3 շատ լավ անցավ իրենից ծնունդը ու ես որոշեցի այսօր նոր վլոգ սկսել, ովքեր չգիտեն ինչի մասին է, չնայած որ իմ հետևորդները մշտական հետևորդներ են, ամեն դեպքում հղումը կթողնեմ ներքևի մասում, կարող եք դիտել, եթե բաց եք թողել իրենից ծննդյան 18-ամյակի վլոգը, եկել ենք տուն, արդեն ժամը 11-ն է լինում, որ միանգամից քնել հանգստացել, լավ ենք հանգստացել, որ ռեկորդային, որ վիտոն այսօր ինքը որ միշտ ժամը 4:30 արթնանում է կարևոր չի ինքը ժամը քանիսին է քնում, այսօր մինչև 6-ը քնել է, ռեկորդ է սահմանել, մի ռեկորդ է սահմանել այսօր, ես էլ մինչև 7-ը իմ համար էլ է այդ ռեկորդ, որտեվ կարևոր չի շաբաթ կիրակի է, թե ինչա, իմն էլ 5-ն է, 5-ը 5:30, այդ կարգի ոչ թե հոգնած ենք, այլ sense լիցքաթափված, հանգստացած, մարմինս ամբողջ այդ ամեն ինչը, այդպես, այսօր էլ արթնացել ենք, սուրճ ենք խմել արդեն բալկոնում, հիմա գնում եմ հաց սարքեմ, չգիտեմ, Վիտոն ասում է դե ինչ ծնունդ առանց տնական խորովածի, երեկ ասում ամեն ինչ կերանք, իրոք շատ համով էր ամեն ինչ, շատ ինչ տեսականին բազմազան երեխեքը, որ կարևոր է, ինչքան ուզեցին իրենց սրտի չափով իրենց կորեական սուշի այդ ամեն ինչը կերան, բայց դե ասում է, էլ ինչ հայկական ծնունդ այնք առանց հայկական խորովածի, չգիտեմ դեռ հիմա Միսը հանեմ ամեն դեպքում պատրաստեմ, տեսնենք այսօր եթե խորոված կանի, համել կիրակի է, կիրակ նորի ավանդույթը չենք խախտի, իսկ եթե չէ, տորտն էլ որ չենք կտրել երեք, այդ այսօր չգիտեմ, դե քրենքս կգան թե ինչ ամեն դեպքում տորտն էլ կկտրենք, երեխեքը տարան ներքև տորտը, որ այսօր ասում կարանք նախաճաշ անենք տորտով, մի խոսքով այսօր էլ սենց ասցի սկսեմ, որ վլոգը շատ շուշանա, ընգնեմ 2 շաբթի օրվանից խառը բաների մեջ, գոնե շաբաթվա կես կամ գոնե վերջին նորից վլոգ ունենանք, այդպես դե լավ, գնացինք մեզ բոլորիս հաճելի օր, սել տորտի միջուկն է, այսենց ինքը լուրին ոնց որ կոճղ լինի, լուրիվ էդ համնա, ինչ հավես եղանակ մեր մոտ, ամուսինս խոտերն ակրտին քաղում, որ ավելի լավ աճեն, ավելի լավը լինեն ու ես թարմ կաղաց խոտի հոտը շատ եմ սիրում լրիվ մեր գյուղի հոտն է գալիս լրիվ նայեք մի հատ այս ծառի տակի խոտածած կա հիշում եք ինչ էր ոչ մի բան չկար ստեղ ու հիմա այս ճոճանակի տակն է դոճան վերևը այս նկարեմ գնանք հլեկակաչներս Այս ինչ սիրուն է լինելու անհամբեր եմ այս ծաղիկին Ստեղ 2 հատ ունեմ Արի հելը մի հատ 3 հատ է Բայց այստեղ ամբուղջը կակաչի սերմեր են բայց մյուս տարի նոր դուրս կգան Գնացինք այլ աչար Ուրեմն, գնանք միասին, տեսնեմ ծիտրոնը, ուզում եմ ծիտրոն, քանի որ գիտեք, արդեն պատմությունը ես չունեմ չորացրած ծիտրոն, շատ արդեն վաղուց, այս տարի շատ շուտ վերջացավ, իմ չորացրածներ, հիմա ուզում եմ նայեմ արդյոք իմ ծիտրոնը նորից սկսել է ծլել, թե ոչ, որովհետև ինքը միշտ թափվում է, ծլում է, իրար հետ մի հատ նայենք սենց անմխիթար վիճակ է շատ այստեղ Ցեք մաղադանոս անցած տարվանն է նորից դուրս է եկել Բայց ծիտրոնը ոնց որ թե ոչ ինձ թվում էր որ պետք է դուրս եկած լիներ Բայց դե դուրս չի եկել Ու
դիսեք Citrona պետք է ջրվի, վիտոն ջրել է, բայց դե ոնց որ մոռացել է կամ դեռ ստեղ չի ասել։ Citrona։ Այս երկու լավ քոլը ունեմ մաղադանոց, բայց մաղադանոց ունեմ դեռ տանը։ Այս լավ նայեմ գնացի մեջից մի քիչ բան կանեմ, այս կողմում տեսեք նանանա դուրս է գալիս արդեն։ Այստեղ այն մի հատ լավ են բանը որ ունեմ, չգիտեմ, երևի այստեղ բերեմ տնկեմ կամ այն մյուս կողմում ծաղիկը։ Այստեղ երևի դու խոտը քաղելուց հետո նայեք ինչքան սիրուն է։ Հա, այս դրանք է ջրի, ասես ջրել եմ ծաղիկներդ։ Այստեղ էլ իմ հետևորդու Լիլիի բերած բաներն է, դանդուրի ծաղիկն է։ Ես այդպես էլ ներս չտարա, այսինքն դե մինչև հայհույի արեցի սառել էր ու հիմա մեծ հույս ունեմ որ դուրս է գալու, եթե չէ շատ կներվեմ։ Լավ, գնանք միսը կտրատենք, մարինացնենք մինչև Սիրելիներս, այս ընթացքում կտրատեցինք միսը, մարինացրինք, իդեպ մի փոքր գարեջուր ենք ավելացրել, որովհետև մենակ սենց փափկա միսն է ինքը, որպեսզի շատ հյութեղ լինի։ Էլջան, մի հատ պատառաքաղ բեր, բալես։ Սիրելիներս, այսպես բարձր տրամադրությամբ երաժշտության ներքո պատրաստեցինք խորովածը, իսկ հիմա անուշ ենք անում։ Լավ հասցրեցինք, խորովածը վերջացրինք ու հեսա անձրև կգա, ասեք ոնց է մտնել, ամպել, կալվածքս հավաքեմ։ Կերանք հավաքեցինք, մի հատ տեսեք եղանակը ոնց խառնեց։ Բայց ես հիմա անհամբեր կսպասեմ, որ ես քամին դադարի, անձրևը գա, ու մենք ստեղ հանգիստ սիրուն նստենք, սրճենք կամ թեյենք, կամ էլ ինչի ոչ, այստեղ մի քիչ պարկենք։ Ես մաքուր օդ է, ինձ հավես քամի է։ Անձրևն եկավ, նորից դադարեց, անձրևի հետ նաև գիժ քամի էր, հետո հանգիստ անձրև ու շատ լավ էր բնության համար։ Դիտոնք համու հետևանքներն աղում են կողմում լույսերը բանը։ Ինքա մի հատ էլ իմ համար կոնկրետ վերջնական սուրճա, որովհետև ժամը 6-ն է արդեն, իմ համար այդ վերջնականը կլինի, հետո ինքը էլի կխմի, բայց ես չէ։ Ման այսօր երկուշաբթի է, աշխատանքից տուն եմ եկել, այսինքն սիրուն հաճելի տուփով, այնքան հաճելի է, էլի եմ ասել, երբ որ արդեն վիրահատված պացիենտները, այսինքն տատիկները, որ ասենց հոգատար, ես չեմ սիրում, երբ որ ճոխ նվերներ տան, ինչ որ գումար տան կամ բան, բայց երբ որ ասենց ինչ որ մի հատ փոքրիկ, մի հատ նայեք ես ինչի նկատի ունեմ, հատուկ հետ նայեք ինչա գրած։ Ես քեզ նվիրում եմ երջանկություն։ Ու այսենց Հեսա մի հատ բացեմ, իմ սիրում փաթեթավորում է։ Ու հա, մենք ճիշտ էինք, այստեղ մի տուփ բանա, բուսական թեյ է, մի տուփ մրգային թեյ, բիո, մաքուր անարատ, հենց իրենց ֆիրմայի, այս ֆիրմայի։ Սանանդա, ես քեզ ուրախություն եմ նվիրում այդ ֆիրմայի, այսենց հենց հատուկ նվերի համար է, տես որ այստեղ սենց գրես, ում ես նվիրում,
ու հենց հատուկ դվերի։ Իմ խոսքով շատ ուրախ ենք, շատ ապրի մեր տատիկը, պացիենտ տատիկը, ու ինքը հենց ինքը բժիշկ է։ Պացիենտը, բայց բժիշկ։ Ու տեսեք, ընդամենը մի քանի հատ ամեջը, բայց դե կարելի արդեն ենթադրել, որ շատ լավն է ու բավականին արժեք ունի։ Իմ խոսքով կփորձենք, կհամտեսենք ու կօրհնենք մեր պացիենտին։ Բարի լույս սիրելիներս, հուսով եմ լավ եք։ Դրսում ցուրտ է։ Վիտոն գնաց, երեխեքին էլ ճանապարհում եմ ու ես էլ գնամ ու երեկվա նենց եղանակ էր, խայտարակ, կարկուտ, անձրև, ամպրոպ, գործի տեղն ենք, մեկ էլ տեսնում ենք, նստած եմ, ես այդ ժամանակ սկզբում էի, այդ ռեցեպշնում էի, ու գիտնում եմ, մարդիկ կեսը վազելով ներս են գալի, կեսը վազելով դուրս են գնում, ասում ինչա կատարվում, ես ինչա բանանում, կատարում եք իրեմ ուժեղ կարկուտ է գալիս, մարդիկ ովքեր դրսում են, սես քայլում են, ներս են մտնում, ովքեր էլ որ պացիենտները ներս են, մեքենաները հենց դիմացն են կանգնած գնում են, որ չգիտեմ ինչ պետք է անեն մեքենաները այդ պահին, երևի մտցնեին ներքև այդ բանը կայանատեղին, ամեն դեպքում մի քանի վայրկյան տևեց, բայց լավ վիտոինց աշխատավայրում ույսուս լավ դրել էր, ինքն էլ ասում է, բոլորը իրենց մեքենաները ներս էին բերում, ասում ասին բադու, ասի լավ այ մեքենան սովորա թող կամի դուրսում։ Դենց ու այսօր էլ sense ցուրտ, մռայլ ու ջերմաստիճանը, որ 23, 24, 25 նույնիսկ եղավ անցած շաբաթ, տեսակել են ծննդին ինչ կարճաթևերով բանով, այդ ժամանակ 25 էր, հիմա իջել է նորից 13, 14, բայց դե կանաշունչը զգացվում է, ուղղակի ափսոսը ծաղիկներն է, չգիտեմ ինչքանով վնասեց ծառերը, ծաղիկները, բալենին ամբողջովին բաները թափվել է, թերթիկները, երևի արդեն ժամանակներ կամ վնասած կլինի հաստատ, որովհետև մի տարի էլ մեր եկած տարին էլ այդպես եղավ, ու հետո բերքը այդ ժամանակ քիչ եղավ, թե թափվեց, շատ թափվեց։ Իմ խոսքով, այդպես, հիմա գնամ Զոյկայիս էլ ճանապարհեմ, երեխեքն էլ արդեն հեսա դուրս կգան, ճանապարհեմ ու ես էլ գնամ այսօր երեքշաբթի է, գիտեք, դաս, չէ, աշխատանք, դաս, հետո նորից աշխատանք ընթացքում գնում եմ աշխատանքի մինչև 12-ը, հետո մինչև 5-ը դասի, հետո 5-ից մինչև 7-ը նորից աշխատանքի, որովհետև վերջնահաշվարկները, բաները պետք է անեմ, փակեմ օրդինացիա, այդպես, դե լավ, գնացինք, ասեցի մի հատ միանամ այս կարևոր նորությունը ասեմ, ու գնացինք սիրելիներս, ծաղիկները էլ գայիս ընդեղ սիրուն, մի խոսքով ձուն է կացրին այդենց լրիվ ծաղիկներն է թեպվել, խնձոր է լսեք ընդեղ, ճանապարհին եմ դեպի Գրաց, գելենք ընդմիջում անենք ու շարունակենք, արդեն հասնում ենք չնայած սար վիրահատությունների օրը։ Մենք արդեն վերադարձել ենք ու մինչև Վիտոն կհասնի, գալիս է իմ հետևից, ես որոշեցի մտնել խանութ ու մի քիչ միրգ բանջարեղեն գնել տան համար։ Հացինք, առավոտ շուտ, սիրուն եղանակ, մենք գնում ենք, արագ, որ չուսանա։ Սիրուն, պայծառ եղանակը, առավոտները շատ արագ եմ քայլում, այս քանի երևի մի կիլոմետրի չափ, կամ 600-700 մետր կլի, համ որպես արագ քայլ, ոչ թե զբոսանք, համ էլ ճիշտ ասած այսօր ուզում եմ մի քիչ շուտ է ուզում էի տեղ հասնել, երեկ որ ուշեր եկել եմ ու
պայուսակները, թղթապանակները հենց այդպես թողել սեղանի վրա ու տուն եմ եկել։ Գնամ դասավորեմ, որ հեսա պացիենտներս էլ կգան։ Կես ժամից։ Բայց դե կհասնեմ ես։ Սիրուն եղել ակապայծար։ Երեկվա վիրահատությունը այնքան լավ անցավ, այնքան լավ թիմ էր, թիմը որն պացիենտները շատ պոզիտիվ, շատ աշխուր, այնքան ենք ծիծաղել, ասում եմ, ժողովուրդ, ճիշտ է ծիծաղելը շատ լավ է, բայց այսքան ծիծաղելն էլ անդադար ծիծաղելի ժպ տալիս աչքերը բանալին, ասեմ, բայց փակ ա մեր աչքերը, ասեմ, հա, բայց մի քիչ ավելի նուրբ ժպտացեք, բոլորը 6 պացիենտ է, 5 պացիենտ են, 5-ն էլ 2 աչքերը փակած սենց ու մենք տուն ենք գալիս, իրանց որ սենց ասած բոցերը էլի հարցնում են, ուր ենք հիմա, ասում եմ, ավտոբուսի մեջ, եկել չկան, փլվել են, ասում եմ, բա հիմա ուր ենք, ասում, որտեղով ենք անցնում, ասում, ճանապարհով, մեկ էլ որ գալիս ենք եկովից մեր տան մոտով ենք անցնում, միջև օրդինացիա գալ է ավտոբանով, ասում եմ, հիմա որտեղ ենք հասել են, մեկն է հարցում, ասում, մեր տան մոտ, ոնց, բա ուզում ենք տենանք դու որտեղ ես ապրում, ասում, ցավոք չեք կարա տենակ հարկերն հետ բագասում, հիմա ինչ ուզես կարաս ասես, մենք ոչ տենում ենք, ոչ ենք, ոյ շատ խնդացիք, շատ լավ անցավ, շատ հավես, լավ թիմ էր, հիմա իրանք են գալու, առաջին ստուգմանը նկարվեցին, կարաս մեզ նկարես ասում ասենց, մեզ ուղարկես, որ տեսնենք, հիմա այդ ուղարկել եմ, առավոտը դե պետք է հելնեն, բացեին աչկերները, հանեին բաները, որ տեսնենք, հիմա հերթով կամակները գրում են, ոյ սին սիրուն նկար, ավայ ապրես, հենց, հասնում եմ արդեն գնաց։ Երևում է չէ, որ ես քաղցրի սիրահար չեմ, պացիենտները բերում են ու այսպես մնում է դարակի մեջ ու երեխեքն են ուտում աղջիկները։ Ես արդեն տուն եմ գնում, շատ հոգնած, սպառված, բայց դե գնանք տուն, ժամը 5 անցա, այսօր մինչև 4-ն էի, այս մի քիչ երկար տևեց կոպերի վիրահատություն էր, մի քիչ երկար տևեց, չվերջացրեցի, մի քանի րոպե ուշ դուրս եմ։ Մի քանի օր առաջ, այստեղ դեռ լրիվ մենակ ճյուղեր էին, իսկ հիմա էլ մի հատ կանաչ հրաշքը, արդեն լրիվ կանաչ է։ Մեր ճանապարհը էլ խնձորենի ասեն, սիրուն աճել է, երևի սկուրիկների համար էլի են կողմում էլ։ Ու արդեն կարելի է հիանալ մեր կանաչով։ Արդեն կամում մեր տունը, մեր ծառերը։ Մի հատ էլ կակաչներս նկարեմ, նոր գնամ ներս։ Ինչ ուժեղ քամի ա եղել, այս աղբի կոնտեյները բերը հասցել այստեղ, որտեղ այսօր աղբյորն էր թափել են։ Գործից դուրս եմ եկել, ժամը 1 անցա, բայց քանի որ 2-ին կարևոր հանդիպում ունեմ, դրա համար այս կողմերում ենք հանդիպելու, դրա համար մի հատ պատեմ տեսնեմ ինչ կա խանութներում, հենց հա որ այս կողմերում ինձ հետաքրքիր խանութներ էլ չկա, ես էլ այդքան հավես չունեմ, բայց տեսնենք, տեսնենք ինչ նորություններ կա։ Որոշեցի ամեն դեպքում գալու ավելի կարևոր գործ անել, ասենց աշխատանքի համար սպիտակ այսպես տաբատ եմ ման գալիս։ Սա ինչ չափը։ Որ թափանցիկ չլինի, բարակ լինի ամառային էլի։ Կոճակովներն էլ կա, բայց գիտեմ, կոճակովը մեկ որ նստում եմ շատ, ինքը խանգարում է իրականում։ Սրանք շատ հարմար են։
բայց ալարում եմ փորձեմ։ Տեսնեմ ուրիշ ինչ կա։ Այս տարվա թրենդային պաղպաղակները։ Ես հասա տուն, այ ինքան լավա, որ գիշերը մաքրում եմ ամեն ինչ, նոր եմ գնում քնելու, գալիս եմ այս ներքևը գոնե, այսքան բոլոր տեղերը, այստեղ կարևոր է, որտեղ այստեղ ենք եփում, այստեղ ենք ուտում, հիմնական, ու այստեղ պետք է միշտ իմ համար պետք է մաքուր լինի, ու ես այդ անում եմ գիշերը, որովհետև առավոտ չեմ հասցնի, ուրեմն ինչ եմ գնել Սենց հավ ու մեկ էլ բտիկները, տավարի, սուպեն ոսկրոտ մսեր բորշի համար, հիմա կդնեմ էսի կամ էլ որպես էսը շատ գոլոշի չլինի, կհանեմ բալկոնում կդնեմ թող եփվի ու հետո կբերեմ այստեղ կամ ընդեղ էլ կշարունակեմ գնել եմ այսպես խորովածի համար հավի մսեր եւ շաբաթ օրերը կամ ուրբաթ երեկոյան ինքը միշտ կեսօրից ինձ արդեն զեղչում են ինչ-որ բաները, տեսեք, այստեղ օրինակ կեսը նորմալ գիներ, ես իմ ամենասիրելի պանրով բաներն է, ծողիկները, եթե ուտում չիպս չեմ սիրում, մենակ սենց, եթե ուտեմ մի քանի հատիկ ֆիլմ նայելու ընթացքում 50% էր, ոչինչ, ու այստեղ ինքը խորովածի կտորներ հավի, նատուր, կարևորը որ բնական է, վերցրել եմ մածուն, բազուկ, գիտեք, որ ես պատրաստում եմ բորշը այս բազուկով, որ ինքը մի փոքր թթու է ու համել ապահովում է բազուկի բորշի թթվությունը ու էլ ոչ քացախ ոչ մի բան չես լցնում, ինքը բորշը գույնը օրերով այդպես կարմիր պահում է ու էլ թթվայնությունն էլ, որ վիտոն թթու է սիրում, եթե քաղցր լինի, եթե իսկական բազուկով եմ անում, հետո պետք է ինքը լիմոն լցնի, դեռ ինքը սիրում է թթու մի քիչ, այդ գախնիկը չնածելի է ասել վարունգ մի հատ ամեն դեպքում ունենք, բայց մի հատ էլ կաղամբ, կեսն եմ վերցրել, դու շատ ծանր էր, ես կեսով, այսինքն կիսատ հենց ես դրած էր, իհարկե դա մի քիչ բաներ ես մի երկու դրել, բայց թե որ կիսատ էր ծու ծանրության համար այսքանը €48 է այսքան կաղամբը, մեկ էլ վերցրել եմ այս պանիրը, սրուցքային պանիրը, բնական առանց որևէ հավելումների, համերի, մի հատ էլ, իսկ խանութից ինչ գնեցի, այս տաբատը իմ համար, ինքը սենց մեջքը ռեզինով, թելով, մաքուր բամբակ գրպաններով, շատ հով, կարևորը թափանցիկ չի ու ամենօրյա այն որ հանգիստ ակլայն, ուղղակի որ հանգիստ ամեն ինչի հետ միած սովորական սպիտակ այսպիսի, ասել եմ արդեն պատրաստ, այսպիսի սպիտակ սովորական մայկայի հետ որ հագնես, ամենօրյա, թեկուզ մի քիչ ցուրտ լինի վրան մի հատ սառոճկա, ինչ որ մի բան, ընտիր ու մաքուր բամբակա այն բանի խանութից շիկահեր մազեր եմ հետս բերել, հա, բամբակյա, ասենց այն բանի կտորը չեն, ինչ են ասում, ժատ են ասում, ինչ են ասում, հա, ու մեկ էլ աշխատանքի համար վերցրեցի այս սպիտակ, որ ցույց տվեցի առանց գրպանների տեղը կա, բայց գրպան չկա, ինձ պետք էլ չի գրպան, որովհետև մեր վերևահագուստը ինքը մեծ գրպաններով, հա, այստեղ էլ արդեն հին շորերը սա, հին չէ, էլի կեղտոտ աշխատանքի, մենք այս գույնը հագնում ենք ձմռանը, այս գարնանը, հիմա այս մի շաբաթը այս գույնը կհագնենք, վերել եմ, որ հարթուկ եմ Լևանամ նորից հարթկեմ, շանց լվացած էր, մինչև որ նորը պատվիրել ենք, նոր սիրուն գույնը գա,
Այդպես, այս գնաց լվացքատուն, սրանք էլ դասավոր են։ Mən գործընթացքի մեջ է, կաղամբը կտրել եմ, լվացել եմ, կարտոֆիլը, գազարը հեսա քերեմ, այստեղ էլ այս միսն արդեն եփվում է, տափնու տերևներով եմ եփում միսը, վերջ ավելացնենք իրար վրա, խառնենք իրար ու պատրաստենք համեղ բորշ։ Վերջ, բազուկն էլ արդեն պատրաստ։ Մնացել մի հատ, բայց ոչինչ։ Ժողովուրդ, այնքան լավ եղանակ է, արև, տաք, պայծառ։ Շատ լավ եղանակ է։ Նայեք ինչքան շատ էր ծաղկել ու ինչքանն է երևի ցրտահարվել, սենց մի քանի հատ ավրեն։ Ստարի քիչ ենք ունենալու կամ էլ չենք ունենալու առհասարակ։ Ընթացքում բինգոին էի լողացրել, Անգելը բերել էր չորացնելու բինգոին ու ես եկել եմ կանաչի քաղելու։ Իմ թաքստոցները գիտեք, այս անցած տարվանից ձմեռը մնացել է ձյան տակ, ամբողջ ձմեռ ես ձյունը ենկոմ եմ տարետակից քաղել եմ։ Հիմա այստեղ անխնամ վիճակա շատ, բայց պետք է աշխատենք այս շաբաղնել եմ գործի գոնե կիրակի օրը, այստեղ մի հատ լավ մաքրեմ, որ նորից սկսեմ ցանելը։ Ոստենում եմ, ոչ մի բան էլ չի ծլել, անձես մի քանի հատ էսեք ծիտրոններ դուրս եկե, բայց դե հիմա ես ինչի համար չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Ծերերը ծերացածները հանենք, որ նորից թարմը աճի, տանում ենք, համել աղցան եմ էլի պատրաստելու, հետի տենց ավանդույթա չէ, երբ որ բորշ ենք սարքում, անպայման աղցանել ենք սարքում։ Սրանք սոխ է, տեսեք թարմը հատղաշ սոխերը, կարելի է սրանցից էլ տանել աղցանի համար։ Սրանք ուղղակի այնքան բանա մեջը բան չի երևում։ Ինձ վատ եմ զգում իհարկե, բայց դե կտանեմ լվանա մեջը խոտել չլինի, ուտենք գժվենք։ Սենց էլի, չեսի հաստատ խոտա չորա։ Այս սարքերը, որ ձենը գալիս է, սրանք բաների համար են, ինչա կոչվում։ Սողունների, կամ այն, որ դուրս են գալիս գետնի տակից, մոռացա անունը արդեն։ Դաշտամկների, կամ էլ են, որ փորում դուրս են գալիս, ինչ էր անունը։ Այսօր կոֆե չեմ խմել, դրա համար ուղեղիս հետ մի բան են չի։ Այս հասկացակ ինչի նկատի ունեմ, էլի։ Այնտեղ էլ ունենք դրած։ Դրա համար, որ այսպես նայենք, մենակ երևի մի երկու տեղ ովքեր ունեն, որ այսպես հարթ է, ոչ մի բան չկա հայաթում այդ փորած հելածները։ Մնացած տեղերը սաղ իրենք փորում են, դուրս են գալի, բայց մի հատ ասեք, ես զգում եմ արդյունքը, հիմա համեմատեք մի հատ այն վիդեոն, երբ որ մենք նոր խոտը ցանում էինք։ Հələ հեսա որ գտնեմ մի հատ այս հատվածում կդնեմ կտեսնեք։ Ու տեսեք ինչ էր նշանակում նորից պարարտացնել խոտը, որ ունենանք այսենց հյութեղ, այսենց հարթ, ոնց որ ֆուտբոլի դաշտ լինի, լրիվ հարթ, հավասար, սիրուն։ Նորա քաղել, հələ այդքան կարճ են, բայց այստեղ էլ է սոխ։ Շլովնա։ Այն մատղաշ սոխն է, էլի ինքը երեխեքը, որ սիրում են կտրտում դնում են բանի վրա է, վրդուճների վրա։ Այդենց, ստեղ հիշում եք անցած, այսեղ նայեք, այսենց տեղից դուրս էր եկե, որովհետև մեր բաները մենք հավաքել էինք ծմրանը, այսենց դուրս էր եկե ստեղից, տեսեք երկու տեղ դուրս են եկե իրանք։ Հիմար վիտոն նորերը առավ, բերես նորից ավելացրեց, եկես կողմում էլա դրե, այստեղ էլա դրե, ես թաքստոցներ ա դրել։ Սիրուն գարուն է։ Ես
կողմում վաբշե չկար խոտ, այս նստանների տակ առհասարակ խոտ չկար, հիմա հələ մի հատ տեսեք էլի, կամ ասենք են ճոճի տակ, ստի լրիվ դատարկ էր այսենց, մնացել ամենակ, ես էլ բայց երևի նոր են արել երեխեքը, որտեղ այս քանի օրա որ տակա, նստել են, երևի նոր են արել, այս կողմում հիշում եք լրիվ վառված, ոչ մի բան չկար, առը դաջել, այդպես սպասենք վարդերի ծաղկելուն, սիրում եմ այս սեզոնը, որ անդադ ինչ-որ մի բանի սպասում ենք, շնայած ամբողջ կյանքում էլ անդադ ինչ-որ բանի սպասում ենք, էլի, այնպեսա որ, սեք այսենց, ինչքան լավ է, որ ունես հնարավորություն այս զգալ թարմ քաղել ու գնալ թարմ հաց պատրաստել, այսպես լեցրել եմ աղաջրի մեջ, թողնեմ մի փոքր, հետո գամ արդեն սրանք մաքրեմ, իսեք դեղինները հələ չաճած դեղն էլ արդեն, դև շոկ էր ես քանի օրը, այսքան երեկո այսօր մենակ, վերջ, հիմա մի հատ թողենք մի քիչ մաքրվի, հետո ողողենք, պարզաջրենք ու մաքրենք կտրատենք, վերջ էստեղ էլ աղցանը արդեն պատրաստ է, հիմա մի հատ լավ խառնում ենք, լիմոնի հյութն էլ հետո կքամեմ վրան, ուտելու ընթացքում, ուտելուց առաջ այսինքն, որ ինքը շատ լավ բան չլինի, չորանա, ասենց խրթխրթան ենք սիրում, հիմա լավ խառնեմ ու դնեմ սառնարան այս համեղությունը, որ լցրեցի, մի քիչ ենք լցնում, ու դեռ քիչ էլ է եղում ու անջատում ենք, արդեն պատրաստ է, ասենց կարտոֆիլների կեսը տրորում եմ, իրականում կեսը ասենց թողնում եմ, ասենց որ արդեն այք ոսկորների, ուրեմն ինչ ունեմ այս կողմում, ես սիրում եմ, գիտեք, արդեն ապուրների, կրեմ ապուրների հետ պատրաստում եմ այսենց չորահացեր, ինձ մոտ ամբողջական հացահատկի ալյուրով հացն է, մեր ասած սև հաց, ու համեմունքներ այսենց համեղ չխրթխրթան, այսենց արդեն պատրաստ է, ավելացնում ենք չորահացերը, այս սուխարիկներն ենք ավելացնում, ով է, ուտում ես, ինչ համով եմ կոմար պատրաստ է անգել, այ հլը, սիս բորշը, շատ է, ես բորշ եմ սիրում, սուխարիկները գոնե, կնք ուտում, ինչ չես ուտում բորշ, չեմ սիրում, դու վաբշե բանջարեղեն սիրում ես, չեմ, բա ինչ ես սիրում, անկեղծ ասեմ, ֆրի, բուրգերներ, նագետսներ, սուշի, հենց բաներ, մամայի զարկասներից, ամեն ինչ բացի բորշ, բայց ուտում ես մեկ-մեկ, ջուրը մենակ, ջուրը, որ շատ ծողած եմ երում, բա ամենասիրածդ հայկական ուտելիքը որն է, տորմա, թփով, բա ամենաչսիրածդ, բորշ, էլի ռուսականը, չէ, բացվել, այ սուրճս պատրաստվի, սուրճ խմենք, դուրս ինքան լավ եղան եկավ, պայծառ ռև, այս ծաղիկները փոխեցի, բայց թորոմել են արդեն, ես մի քանի հատներ վաղը բան կանեմ, էլի ինձ սիրուն մայրամուտա, պիտոն բերեց, սեղանը դրեց տենիսի, մաքրու լվացելա, սետկեն կաշեց, սկիսուրիս հետ եմ խոսում, ասեմ նա իմ ամես ամեն ինչ պատրաստելու, ասի, դյարի խաղանք, ու այդ պային պրծա բան է դրեց, ասում է դյարի, ասում է ինչ գիտեիր, ասում իրանից դիս լավ եմ ճանաչում արդեն, չով ես սադած, որ ներս գնալդ չի լինում, այս պահերն է, որ ուզում ես մինչև 10-11 մնաս ներսը, դուրսը, չքնես, հետո մեկ էլ արդեն դու ես, բա քնից ժամն անցավ, մի անգամից է, բայց վիտ սկսեց կանաչել, մի քանի օր առաջ սենց չէր, մի անգամից համ ծառերը, համ ամեն ինչը, լավ, գնենք խաղանք,
խաղացինք, լիցքաթափվեցինք, ահագին իրականում այդքան էլ որ նկարել էի, մի 10 նապատիկ այդքան շատ խաղացել էինք։ Հիմա գնանք մի հատ էլ թեյ չէ, սուրճ։ Գնանք մի հատ էլ սուրճ խմենք։ Սիրուն արևը, տեսեք չէ, սուրճ խմենք, ժամ 8-ն ա լինում, բայց դե մենք վաղը գործի ենք երկուսը, բայց հələ սուրճի մասն ենք մտածում։ Էդ եմ ասում, որ տակա չես ուզում ներս գնաս։ Գնանք մի հատ էլ բալկոնում սուրճ խմենք։ Երեխեքը վաղը լավատոնն են, հանգիստ կլինեմ, մենք էլ գործի մինչև 12-ն ինձ անուշ հոտ ա գալիս էս կողմից։ Ես գնամ սուրճ խմեմ ու համել ընթացքում տեսանյութը մոնտաժեմ ձեր համար։ Դե ինչ, լավ մնացեք, լավ եղեք, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք առայժմ։ Սուրճը լցրեցի մեջը, բաժակ վերցնելուց նոր հիշեցի, որ ախր այն մեր համեղ թեյը չենք փորձել, կարանք այն համեղ թեյը փորձենք, բայց արդեն ափսոս է, լցրել եմ սուրճը, լավ մնա այդ հետո։ Ինչ արած։ Ինչ լավ, չենք հուսահատվում, դել հետո կխմենք։ Կուզեի ուղղակի փորձեի տնամ, այդ ինչն է տարբերությունը, որ այտենց լավն է, չնայած ունեմ, շատ ունեմ ներքևը ավստրիական բուսական թեյեր, տարբեր տեսակի լավ ֆիրմաների իհարկե, բայց դե կուզեի այդ փորձեի, այդ չեմ փորձել։ Այստեղ ունենք այն ինչ ունենք։